Armenjaparev, այսօր այստեղ հավաքվել են ընկերները, մենք այստեղ շատ ենք, մենք այստեղ հանդիպում ենք մարդկանց, որ քո շնորհը բոլորս նշում ենք, որ Արմենը նույնիսկ գտնվելով այնտեղ մեզ օգտակար է լինում, մեզ միավորում է, ես շարնագեմ այն միտքը, որ խոսում էր դատական համակարգից, 37 թվականին է եղել դատական համակարգ, այն ժամանակ կոչվել է տրոյկա, հիմա չգիտեմ ինչ է կոչվում, հակա կոռուպցիոն դատարաններ են, քնիչներ են, դատախազներ են, նույն տրոյկան է, այն ժամանակ էլ այն տրոյկա մտածում էին, որ իրենք հզոր են և անում են ամեն ինչ ինչ ուզում են, ում ուզում են ձերբակալում են, ում ուզում են կալանավորում են, ում ուզում են ապսրում են, ում ուզում են գնդակարում են, և գումար են տանում տուն, որ իրենց երեխաները, թոռները որպեսզի ապրեն, բայց նույն մարդկանց ինչ որ ժամանակ հետո հենց նույն իշխանությունը սկսեցին նրանց գնդակարել, բայց խնդիրը դա չէ, խնդիրը նրանց երեխաները և թոռների մեջ է, որ այդ ժամանակ այդ կեղտոտ հացը կերել և մեծացել էր, 60-ական, 70-ական և 80-ական թվականներին նրանցից որևիցե մեկը չէր ասում, որ ես ինչ մարդու տղան եմ կամ թոռն եմ, ամաչում էր իր պապի արածների համար, ազգանուններ փոխում, ազգանուններ փոխում, բնակության վայրներ փոխում, որ որևիցե մեկը չճանաչի և չասի, որ այդ տակակների սերունդն է ինքը, այսինքն եթե որևիցե մեկը այսօր մտածում է հաց հասցնի իր երեխային, այսպես ասած, ապա պետք է ինքը մտածի իր երեխայի ապագայի մասի, որ այդ ազգանունը ինքը ստիպած է լինելու փոխելու, Արմեն ջան, դու գիտես ինչ ես այդտեղ, որտեղ դու հզոր ես, որտեղ քեզանից վախենում են, մութը լույսից վախենում է, տեկետը գիտունից վախենում է, Նիկոլը քեզանից վախենում է, դրա համար դու այդտեղ ես, այսօր մեր Արցախի մեր եղբայրները այս 30 տարիների մեջ ամենադաժան և ճակատագրական պատերազմի մեջ են, այսօր սա պատերազմը այդ ձևով է ընթանում, նրանք դիմանում են, նրանք դիմակայում են, Արմեն ջան, դու էլ նրանցից մեկն ես, դու էլ ես պատերազմի մեջ, դու հզոր ես, դու ոչ միայն դիմանալու ես, մենք հաղթելու ենք, մենք հաղթելու ենք, միասին ենք հաղթելու, քո մարդկային որակական, քո ինտելեկտի, քո վճռականության մասին որևիցե մեկը այլևս չի կասկածում, մենք վստահ ենք, որ քո խաչը դու պատվով ես տանելու, սա փորձություն է, փորձությունը հզորների համար է, իսկ դու հզոր ես, մենք հավատում ենք քեզ, մենք միասին հաղթելու ենք, կեցես Արմեն ջան, ազատություն քեզ, տոկունություն քեզ, հզորություն քեզ.